Պարզապես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորիդ այսօր այս կարևոր օրը միասին լինելու եւ համախմբման հնարավորություն ստեղծելու համար։ Ես ուզում եմ խոսքը սկսել Արցախում վերջին օրերին Ադրբեջանի կողմից իրականացված ագրեսիայի մասով։ Արցախի Ասկերանի շրջանի Փարուխ գյուղը Քարագլուխ լեռնաշղթան Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով օկուպացվել էր եւ բավականին ծանր իրադրություն են ստեղծել Արցախի կենսունակության համար։ Նիկոլ Փաշինյանի իրականացրած հայելային հետքաշման այդ գաղափարի առաջին վատ պտուղները ցավոք դրսևորվել են Արցախում եւ սրա հետևանքով Արցախում ապրող մեր հայրենակիցները անվտանգային բավականին ծանր իրավիճակի մեջ են։ Հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանի հայելային հետքաշման գաղափարը չէր վերաբերում միայն Արցախին։ Փաստացի վտանգի տակ է Սոտք խոզնավար հատվածը, ասել է թե Գեղարքունիքը, Վայոց ձորը, Սյունիքը, ինչպես նաև Արարատի մարզի Երաս բնակավայրը, որի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է հետքաշման, հայելային հետքաշման այդ գաղափարը։ Բոլոր այն մարդիկ, ովքեր չեն պատկերացնում առաջնագիծը, բոլոր այն մարդիկ, ովքեր չեն պատկերացնում սանամերձ մարզերի եւ բնակավայրերի առանձնահատկությունները, միայն նրանք կարող են այսպիսի գաղափարով առաջ քաշվել։ Ես իհարկե չեմ խոսում այն մասին, որ այս հայելային հետքաշման գաղափարը ըստ էության տարածքները խաղաղ ձևով հանձնման քաղաքականության մի մասն են կազմում։ Սա պետք է կանխել, այլ տարբերակ ուղղակի չկա։ Հայաստանը չունի այլ ընտրանք, քան ունենալու ժամանակակից զինված ուժեր, արդիական բանակ, տեխնոլոգիական բանակ։ Երբ մենք ամենօրյա ռեժիմով խոսում ենք զինված ուժերի բարելավման, մարտունակության բարձրացման մասին, եւ բոլոր հնարավոր միջոցներով գոռում ենք, դրան ի պատասխան այս իշխանությունը ավելացնում է դատախազության, քննչական մարմինների, ոստիկանության գումարները, որովհետև այս իշխանության համար կարևորը ոչ թե մեր քաղաքացու, Հայաստանի եւ Արցախի քաղաքացիների անվտանգությունն է, այլ սեփական իշխանության պահանումը, սեփական քմահաճույքների իրականացումը, որով այսպես երկար շարունակվել ուղղակի չեն կարող։ Նիկոլ Փաշինյանը վերջի երկու շաբաթվա ընթացքում անընդհատ խոսում է վերահաս պատերազմի վտանգների մասին։ Այն նույն Նիկոլ Փաշինյանը, ով 1.5 ամիս արդեն զինված ուժերի գլխավոր շտաբի պաշտոնում նշանակում չի անում։ Այն նույն Նիկոլ Փաշինյանը, ով խոսում է ռազմաարդյունաբերության մասին, բայց 1.5 տարի է մեր երկրում ռազմաարդյունաբերության կոմիտեի ղեկավար չկա։ Եվ իհարկե պետք է նկատել այն հանգամանքը, որ զինված ուժերում, ինչպես պետական կառավարման համակարգի մյուս օղակներում, բոլոր նշանակումները իրականացում են ոչ թե փորձի, ոչ թե պրոֆեսիոնալիզմի, մարդկային որակների, մասնագիտական կարողությունների, այլ ներքաղաքական շահախնդրության եւ կուսակցական տրամաբանության ներքո։ Մեզ ուզում են համոզել, որ մենք ոտքի կանգնելու հնարավորություն այլևս չունենք։ Մեզ ուզում են համոզել, որ հայը պայքարելու հնարավորություն այլևս չունի։ Սրանք խոսում են այն ժողովրդի մասին, ովքեր ցեղասպանություն վերապրելուց 3 տարի հետո պետականություն էին ստեղծում։ Այն ժամանակ մենք դարերով պետականություն չունեինք։ Այսօր անկախ հոգեբանական վայրեվորումներից, անկախ տապալումներից, անկախ պետական կառավարման համակարգի տապալումից պետականություն մենք դեռևս ունենք։
ճիշտ է, այս իշխանությունը ամեն ինչ անում է, որ այդ պետականությունը չլինի, բայց փաստացի այս պահին մենք այդ պետականությունը ունենք եւ ունենք բոլոր հնարավորությունները ուղղելու մեր մեջքը եւ շարժվելու առաջ։ Մեկ շատ կարևոր հանգամանք։ Մարտունակ բանակը տարածաշրջանի հավասարակշռության պահպանման ցանկացած թշնամիներին զսպելու եւ իհարկե անհրաժեշտության հետո թշնամիների մռութները ջարդելու ամենակարևոր գործոն է, որ այսօր բավականին ցավալի իրավիճակում է։ Չի կարող որևէ պետություն առանց հզոր, ուժեղ, մարտունակ բանակի անվտանգության համակարգի գնալ բանակցությունների եւ ակնկալել նորմալ արդյունք։ Ուղղակի չի կարող։ Այն խաղաղության, թվացial խաղաղության կարգախոսները, որոնք բարձրացնում են այս իշխանությունները, ուղղակի փուչ են, որտեղ դրա տակ որևէ բան գոյություն չունի։ Այս պետությունը չունի ճկուն, արդյունավետ պետական կառավարման համակարգ, չունի անվտանգության անհրաժեշտ համակարգ։ Եվ այս պարագայում որևէ մեկը մեր թշնամիները, տարածաշրջանային դերակատարները, աշխարհում որևէ երկիր մեզ որևէ պարագայում չի կարող ուղղակի լուրջ ընդունել։ Արցախի մասին մի քանի օր առաջ եմ վերադարձել Արցախից։ Քարագլխի, Փարուխի ուղղությամբ ադրբեջանական ագրեսիայի հաջորդ օրը Արցախում էի։ Գիտեք, մտահոգությունները, հիասթափությունները բավականին շատ էին։ Բայց ես այլ դիտանկյունից եմ ուզում այս թեմային անդրադառնամ։ Արցախցու տեսակը կոտրվել չունի։ Արցախցին ունի կամք, ունի ցանկություն, ունի նպատակ, հասնելու իր նպատակին։ Արցախցին շատ բան չի ուզում Հայաստանից, շատ բան չի ուզում մնացածներից։ Արցախցին ուզում է, որ ուղղակի իրեն թիկուն կանգնեն։ Արցախցին ուզում է, որ իրեն սատարեն։ Եվ մենք չունենք այլ ելք, քան գնալու դրա հետևից։ Ես ուզում եմ այս հարթակից ձեր թույլտվությամբ ուղղեմ մեր խոսքը Արցախին։ Բոլոր նրանց, ովքեր կասեցրել են թշնամու առաջխաղացումը քարագլխի ուղղությամբ եւ այսօր էլ մարտական դիրքերում հերթապահություն են կրում։ Ես ուզում եմ իմ խոսքը ուղղել Խրամորթում, ես ուզում եմ խոսքս ուղղել Նորշենում, Մարտունիում, Ասկերանում, Մարտակերտի շրջանում, Շուշիի ուղղությամբ մարտական հերթապահություն տանող մեր բանակին, աշխարհազորայիններին, կամավորականներին եւ ուզում եմ մեր բոլորի կողմից ասել. տղեկ, մենք ձեր կողքին ենք։ Իմիջայլոց ուզում եմ հիշեցնել, որ այսօր 6-րդ տարին է լրանում, երբ 2016 թվականի մարտական գործողություններից հետո ադրբեջանցիները հրադադար էին մորում։ Այն բանակը, ով 6 տարի առաջ խնդիրեր լուծում, այն հրամանատարը, ով ռազմի դաշտում իր զորքը առաջ էր տանում, ուզում են մեզ բոլորիս համոզել, որ մենք պարտված բանակ ենք։ Մենք ժամանակին 2020 թվականին 44-օրյա պատերազմին պարտվել է քաղաքական տհասությանը։ Մեր բանակը չի պարտվել։ Այն մարդիկ, ովքեր ղեկավարել են, այդ մարդիկ են պարտվել, որտեղ տարել են պարտության մեջ ժողովրդին։ Ես ցավալիորեն նաև անագրում, որ պատերազմից 1.5 տարի անց դերևս ռազմագերուն են ադրբեջանական բանտերում։ Այդ մարդիկ ամենօրյա ռեժիմով ծանր զրկանքներ են կրում։
Ունենք անհայտ կորած բազմաթիվ հայրենակիցներ, որոնց ընտանիքի անդամները դեռևս լուրի են սպասում։ Այս իշխանությունը ամեն ինչ անում է այդ օրակարգը դուրս բերելու համար։ Մենք դա թույլ չենք տալու։ Մենք հաղթել ենք, որովհետև հրամանատարը եղել է իր տեղում, զինվորը եղել է իր տեղում, կամավորականը եղել է իր տեղում, պահեստազորինը եղել է իր տեղում, որովհետև երկիրը ղեկավարել են ողջամիտ, գիտակից եւ ազգային ուժեր։ Մենք մեր հաղթանակների հետևից դեռևս գնալու ենք։ Մեր պայքարը Հայաստանի վաղվա օրվա համար է։ Մեր պայքարը Արցախի վաղվա օրվա համար է։ Մեր պայքարը աշխարհում ցանկացած անկյունում ապրող հայի համար է։ Մեր պայքարը վաղվա օրվա համար է։ Քանի որ խոսքը ուժ ունի, ես ուզում եմ իմ խոսքը եզրափակել մի շատ կարևոր գաղափարով, որը մեր հասարակությանը, ողջ հայությանը միավորող է։ Հիշեք, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։